Բարև ձեզ, լուրերի ժամն է առաջինի եթերում և շարունակում ենք թողարկումը։ Երեկերեկան հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքում մահացու հրազենային վիրավորում է ստացել պարտադիր ժամկետային զինծառայող կրտսեր սերժանտ Արման Գագիկի Սարգսյանը։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարի հաղորդագրության համաձայն նախնական տվյալներով 20-ամյա զինծառայողը զոհվել է հակառակորդի արձակած կրակոցից։ Քնչական կոմիտեից էլ հայտնում են, թե նախնական տեղեկություններով 2022 թվականի սեպտեմբերի 5-ին ժամը 22:15-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողը կրակոց է արձակել զորամասի պահպանության տեղամասում գտնվող մարտական դիրքի ուղությամբ, ինչի արդյունքում նույն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող Արման Գագիկի Սարգսյանը գլխի շրջանում ստացել է մահացու հրազենային վնասվածք։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արամ Թորոսյանը նաև հայտնում է, թե Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը սեպտեմբերի 6-ին հերթական ապատեղեկատվություն է տարածել, պնդելով, թե իբր Հայաստանի զինված ստորաբաժանումները սեպտեմբերի 5-ին կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Այս գործելաոճը, որի հիմքում հայկական կողմի ագրեսիվ գործողություններ իրականացնելու և հայ-ադրբեջանական սահմանին իրադրությունն արհեստականորեն սրելու փորձերի վերաբերյալ բացարձակ կեղծ տեղեկությունների տարածումն է, ոչ մի կերպ չի կարող նպաստել սահմանային իրավիճակի իրական կայունացմանը։ Հայաստանի զինուժի ստորաբաժանումները կրակ չեն բացել ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի արտգործ նախարար Արարատ Միրզոյանը Մոսկվայում հանդիպել է Ռուսաստանի իր պաշտոնակից Սերգեյ Լավրովի հետ, քննարկել տարածաշրջանային անվտանգության և կայունության խնդիրների լայն շրջանակ։ Մտքեր են փոխանակվել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերի, տարածաշրջանում տնտեսական և տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման աշխատանքների վերաբերյալ։ Հանգամանալից անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանը Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը վերաբերող հարցերին։ Արարատ Միրզոյանը կարևորել է ռուսական կողմի ջանքերը, այդ թվում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում ուղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական և համապարփակ կարգավորմանը։ Վերահաստատվել է ԵՌԱԿՕՄ հայտարարություններով ձեռքբերված պայմանավորվածությունների կյանքի կոչման կարևորությունը։ Կարևորվել է Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի դերակատարությունը հակամարտության գոտում հրադադարի ռեժիմի ամրապնդման և սադրանքների կանխման, Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության և կենսագործունեության պայմանների ապահովման գործում։ Արարատ Միրզոյանը ընդգծել է հայ ռազմագերիների և այլ պահվող անձանց շուտափույթ հայրենադարձման, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական պատմամշակութային ժառանգության պահպանման անհրաժեշտությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կայցելի Հայաստան, սակայն ժամկետը դեռ հայտնի չէ։ Հայաստանի ԱԳՆ հաղորդագրության համաձայն Արարատ Միրզոյանն ու Սերգեյ Լավրովը հանդիպմանը քննարկել են Ռուսաստանի նախագահի Հայաստանի նախատեսված պետական այցի ու Երևանում կայանալիք ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նստաշրջանի կազմակերպման ընթացքը։ Իսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր կմեկնի Ռուսաստան։ Կառավարության մամուլի ծառայության փոխանցմամբ նա սեպտեմբերի 6-ից 9 Վլադիվոստոկում կմասնակցի բազմաբևեր աշխարհի ճանապարհին թեմայով արևելյան տնտեսական 7-րդ համաժողովի լիագումար նստաշրջանին, որը տեղի կունենա Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և այլ պետությունների ղեկավարների մասնակցությամբ։ Նախատեսվում է նաև Հայաստանի վարչապետի և Ռուսաստանի նախագահի հանդիպումը։ Երեկ Պուտինի օգնական Յուրի Ուշակովը հայտնել էր, թե երկու երկրների ղեկավարները կքննարկեն Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը արևելյան տնտեսական համաժողովին վաղուց է քննարկվել։ Այս մասին 10-ին ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Պատասխաներով հարցին հրավիրել են արդյոք Ադրբեջանին, Պեսկովը բացասական պատասխան է տվել։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության նորընտիր վարչապետ Էլիզաբեթ Թրասին։ Հայաստանը մեծապես կարևորում է Միացյալ Թագավորության հետ բազմաշերտ համագործակցության հետագա զարգացումը ու խորացումը, խարեսխված ժողովրդավարական արժեքների, գործնական շահերի և փոխադարձ հարգանքի վրա, նշել է Փաշինյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը անորոշ ժամանակով մնացել է Վարշավայի օդանավակայանում, Facebook-յան իր էջում նա հայտնել է, թե Վարշավայի Ջնև թռնող ինքնաթիռը բաց է թողել։ Համապատասխան գեյթի մոտ կանգնած տղամարդը շատ խիստ տոնով ինձ ասաց. «Մեմ, ինքնաթիռի դռները փակվել են, չեք կարող գնալ»։ Դե ես էլ կյանքս չէի պատմելու», գրել է Հակոբյանը։
Ռուբեն Վարդանյանի հայտարարությունը ազդակ էր, որ հանրությունը ձեր քաշի Արցախից նոր անջրպետ է գծվում։ Իմ գործընկեր Վոլոդիա Մուշեղյանը զրուցել է այս մասին, իր զրույցում նշել է ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Գարեգին Միսկարյանը։ Նրա դիտարկմամբ Ռուբեն Վարդանյանը Արցախի հայկական մնալու միակ ճանապարհը տեսնում է ռուսական պրոտեկտորատի տակ և այդ ուղությամբ քայլեր է ձեռնարկում։ Արցախը հայկական պահելու ուղությամբ ոչինչ չեն կարողանալ, Արցախը ռուսական ազդեցության տակ հայ բնակչության պահելը հնարավոր է։ Դիտենք մի հատված այդ զրույցից։ Ես կարծում եմ, դա ազդակ է, նշան է, որ հանրությունը իր մտքում ժողովրդի լեզվով ասած ձեռք քաշի Արցախից, այսինքն դա անջրպետ է նոր գծվում, որտեղ մենք նույնանման չենք, մենք նույնը չենք, և ըստ էության իր մասնակցությամբ Արցախում տեղի ունեցող իրադարձություններին, որը սպասվում է, պարոն Վարդանյանը ենթադրում եմ, որ տեսնում է Արցախի հայկական մնալու միակ թերևս ռացիոնալ ճանապարհը ռուսական պրոտեկտորատի տակ, և այդ ուղղությամբ քայլեր է ձեռնարկում, որը լավ է թե վատ կախված կլինի, թե ինչպիսին կլինեն այդ քայլերը։ Ինչ չէին անում Արցախի կամ չեն անում Արցախի ներկայիս իշխանությունները, որ պետք է անի Ռուբեն Վարդանյանը մասնավորապես ռուսական պրոտեկտորատ դառնալու մասով։ Մենք գիտենք, որ նույնիսկ Արցախի նախագահ Գարեգ Հարությունյանը բավական ուղիղ խոսում էր այն մասին, որ մենք պետք է, հա, այսպես հարաբերություններ ունենանք ուղիղ Ռուսաստանի հետ, նշмарելով, որ գուցե նաև քննարկենք ռուսական կազմ մտնելու տարբերակը։ Նայեք, Արցախի հայկական մնալը ինչքան որ պետք է մեզ, այդքան էլ պետք է Ռուսաստանին։ Եվ ինչքանով մեզ ասելով նկատում եմ հայերիս։ Հիմա կարող է հայերի մի մասը գտնում է, որ իրեն պետք չի, բայց օրին ես կարծում եմ, որ դա կարևոր հանգամանք է, և Արցախը պատմականորեն հայկական հող է, և այն պետք է լինի հայկական, հետևաբար այնտեղ պետքա լինեն հայերով բնակեցված։ Բայց այդ դա չի կարող լինել ըստիս Հայաստանի սուղ ռեսուրսների հաշվին, թե մարդկային, թե նյութական եւ այլն, այսինքն պետք է հասկանալ, թե որտեղից է պետք ներգրավել Արցախում թե մարդկային ռեսուրսներ եւ թե նյութական ռեսուրսներ։ Այդ առումով ինչ չեն արել իշխանությունները, ներկայիս ոչ մի բան չեն արել ըստ էության այս վերջին 30 տարին, ինչպես Հայաստանի իշխանությունները, նույնն էլ Արցախի իշխանությունները սեփական շահով էին բացառապես առաջնորդվում, և ես կարծում եմ Ռուբեն Վարդանյանի այնտեղ հայտնվելը, ինչքան որ իր կամքից է բխում կամ իր կամքով է առաջնորդվել, այդքան էլ առաջնորդվել է նաև այն մտքով, որ իր մասնակցությամբ այդ գործառույթները հնարավոր է իրականացնել ավելի լավ, քան նախքան էր, այսինքն մարդ ներգրավել Արցախ և ռեսուրսներ ներգրավել Արցախ։ Արցախի ազգային ժողովի 24 պատգամավորներ միջնորդություն են ներկայացրել Հայաստանի գլխավոր դատախազ Զարթուր Դավթյանին և քնչական կոմիտեի ղեկավար Արգիշտի Քյարամանին, պահանջերով 44-օրյա պատերազմի օրերին Արցախի պաշտպանության բանակը ղեկավարած Միքայել Արզումանյանի խափանման միջոց կալանքը փոխարինել անազատության մեջ պահելու հետ չկապված խափանման միջոցով։ Պատգամավորները միջնորդությամբ նաև պատրաստակամություն են հայտնել հանդես գալու որպես Արզումանյանի պատշաճ վարքագծի երաշխավորներ, մասնավորապես, որ ազատության մեջ լինելով Արզումանյանը չի խոչընդոտի գործիքնությանը։ 44-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը ավելի ճչացող փաստերի է տիրապետում, որոնք կհրապարակի առնվազն 6 ամսվա ընթացքում։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե հանձնաժողովը անցնում է երկրորդ փուլին, ահռելի ծավալի փաստաթղթեր է ուսումնասիրում։ Տվյալ ոլորտի նաև ինֆորմացված բավականին, քանի որ նաև քննիչ հանձնաժողովի նախագահը տիրապետում եմ շատ ավելի ճչացող փաստերի, և այդ փաստերի արձանագրումը և մեր աշխատանքը մենք ներկայացնենք հանրությանը ոչ մոտ ապագայում, դա կլինի առնվազն 6 ամիս, գուցե ևս 6 ամիս հետո, բայց հենց ավելի աշխատանքը, հենց ավելի փաստաթղթերը, որ մենք տեղափոխել ենք այստեղ մեր համապատասխան
հավորված սենյակ, եւ այնտեղ աշխատում են մեր փորձագետները, նաեւ մեր հրավիրյալները, նաեւ զինվորական մասնագետները, նաեւ այն ամբողջ ծավալը, այնինչ որ գալիս է, մենք աշխատում ենք եւ պատրաստվում ենք արդեն երկրորդ էտապին, որտեղ արդեն կոնկրետ պատասխանատուները, կարևոր չի, նրանց մեղադրանք առաջադրել են, կալանավորված են, թե չէ, վերջին հաշվով մենք մեր ուսումնասիրությունները քնչական գործողություն չեն, մենք քննում ենք այն հանգամանքները, որը բերել են այսպիսի արդյունքների, այդ հանգամանքների մեջ բազմաթիվ կոմպոնենտներ կան, միայն մեղադրական ծավալի մեջ ներառված մեղադրանքը չի, այլ դրանց ծնող հանգամանքները, դրանց հետևանքները, դա կլինի քաղաքական, արտաքին քաղաքական, ներքին քաղաքական եւ այլն, բազմաբնույթ, բազմապիսի, որը ամբողջ ծավալով աշխատում են, եւ ես ասեմ, որ նաեւ այն արտախորհրդանական, այսպես ուժերը ներկայացնող ներկայություն կա, մեզ հետ շփվում են ծնողներ կան, որոնք չի ասի, որ ասենց ամբողջ ծավալով ներառված են, բայց իրենք էլ իրենց մասով են աշխատանք տանում, որը հարստացնելու է մեր ինֆորմացիոն բանկը, Դավիթ Սանասյանը, Նորիկյանը, Սամվել Բաբայանի խորհրդատվությունը մեզ շատ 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 արժեքավոր են, օգտակար են ամբողջ պատկերը վերջնականում հասկանալու համար, եւ գիտեք, որ նաեւ մենք ես նամակներ եմ ուղարկել Վարդան Օսկանին, որի արդյունքում ինքը անհետացավ, բայց ես զգուշացրեցի, որ անհետանալը հեռանկար չունի, որովհետեւ հիմա կանոնակարգ օրենքում մենք պատրաստում ենք փոփոխություն, որտեղ իրենց ներկայանալը կխստացվի, քրեականացվի, եւ ես կարծում եմ նախ ես են հարցնում, որտեղ բոլորը ովքեր ասելիք ունեն, պետք է գան, որովհետեւ սա մեր երկրի հետ պատերազմյան մեր երկրում դասեր քաղելու մեջ մասնակցություն ունենալու ամիտված լինելու, եւ այնպես որ պետք է գան մեջ են, օրինակ ակնհայտորեն այս հրամանատարները պիտի լինեին ձեր հանձնաժողովում, հյուրի կարգավիճակում անցած, պիտի ուղղվեին, այո պետք է լինեն, եւ չի նշանակում, որ եթե իրենք հանձնաժողովում չեն, դա չի նշանակում, որ հանձնաժողովը իրենց մոտ չի գնալու։ Հայաստանում կառավարության օպերատիվ շտաբի պետ Միքայել Վիրաբյանը 44-օրյա պատերազմում զոհված կամ անհայտ բացակայող ճանաչված անձանց տեղահանված ընտանիքների հիփոթեքային վարկավորման պետական աջակցության ծրագրի միջոցով բնակարան ձեռք բերելու համար շահառու ճանաչված եւս 9 անձանց հանձնել է սերտիֆիկատներ։ Դրանց տրամադրման գործընթացը շարունակվում է։ Սերտիֆիկատներ ստացած քաղաքացիների թիվը արդեն 41 է, որոնցից 6-ը իրացման փուլում է, 2-ը ավարտված։ Սեպտեմբերի 18-ին կայանալի քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովի ընթացքում ընտրվելու է կուսակցության վարչությունը։ Իշխող ուժի վարչության 15 տեղերի համար պայքարում է 47 թեկնածու։ Ջերմուկ քաղաքի կենտրոնական այգում Կամիկի Սավեր հսկայական հասարակական մարզային համալիր, որի ներսում կան հայ մեծերի Կոմիտասի Սևակի, Թումանյանի, Արամ Խաչատրյանի, Մարտիրոս Սարյանի եւ տասնյակ ուրիշների կիսանդրիներ։ Այս մասին Facebook-յան իրաճում գրել է Սամվել Պիպոյանը, հազանգելով այդ համալիրի ներսում տեղի ունեցած մշակութային վանդալիզմի մասին եւ հրապարակելով լուսանկարներ։ Սահմանադրական դատարանի նախկին նախագահ Հրայր Թովմասյանը եւ նրան փոխկապակցված անձինք կինը դուստրերը, ինչպես նաեւ այլ անձինք, հրավիրվել են դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն։ Ըստ գործի նյութերի, նախարար եղած ժամանակ Ալեք Մանուկյան փողոցում գտնվող 131 քառակուսի մետր տարածքով գրասենյակը Թովմասյանի հարազատներին վաճառվել է 3 միլիոն դրամով, ապա այն երակի ավելի գնով վարձակալության է հանձնվել նոտարական պալատին։ Տարոն Մարգարյանի Երևանի քաղաքապետ եղած ժամանակ քաղաքապետի տեղակալի պաշտոնը զբաղեցրած Վահե Նիկոյանը եւ նրա կինը Արմինե Գրիգորյանը սեպտեմբերի 7-ին հրավիրվել են գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչություն։ Հիշյալ վարչությունում իրականացվել է ուսումնասիրություն, որի արդյունքում կազմավել է ամփոփագիր, ըստ որի Նիկոյանի կնոջ անունով հաշվառված գույքը հանդիսանում է բռնագանձման առարկա։ Նիկոյանը անցնում է նախկին պատգամավոր Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի դեմ հարուցված քրեական գործով, չարաշահումներ կատարելու եւ կեղծ փաստաթղթեր կազմելու համար։ Ըստ քրեական գործի 800 միլիոն դրամ արժողության փողակտորը 2014-ին Երևանի քաղաքապետարանի հայտարարած աճուրդում մի քանի անգամ պակաս մոտ 169 միլիոն դրամով գնել են Հայրապետյանի հետ փողկապակցված անձինք, ինչից հետո այն ձևական նվիրատվություններով բաժին է հասել Հայրապետյանի ընտանիքի անդամներին։
Նախագահ Վահագն Խաչատուրյանը այսօր ընդունել է IBM ընկերության էլեկտրոնային նախագծման ավտոմատացման խմբերի փոխնախագահ դոկտոր Լեոն Ստոկին, որն արժանացել է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի։ Դոկտոր Լեոն Ստոկը շնորհակալություն հայտնելով ընդունելության և բարձր գնահատանքի համար նշել է, որ իր համար մեծ պատիվ է գտնվել Հայաստանում և արժանանալ նման բարձր մրցանակի, որը շատ պարտավորեցնող է։ Հանդիպման ընթացքում նախագահ Խաչատուրյանը և Լևոն Ստոկը քննարկել են բարձր տեխնոլոգիաների ոլորտում առկա հնարավորությունները, դրանց կիրառման ուղղությունները, ինչպես նաև այս ոլորտում Հայաստանի և միջազգային ընկերությունների փոխգործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Իսկ սպառողական շուկայում 12 ամսյա գնաճը այս օգոստոսին նախորդ տարվա օգոստոսի համեմատ և նկատմամբ կազմել է 9.1%, իսկ նախորդ ամսվա նկատմամբ 0.2%։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով 7 ամիսներին գնաճը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ կազմել է 8.4%։ Օգոստոսին տարեկան կտրվածքով արձանագրվել է սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքների 12.5% գնաճ։ Տարածաշրջանային լուրերը սկսենք Թուրքիայից։ Անկարայում տեղի ունեցել Թուրքիայի և Ֆրանսիայի արտգործնախարարների հանդիպումը։ Մևլութ Չավուշօղլուն և Քեթրին Կոլոնան համատեղ մամուլի ասուլիս են տվել, որի ընթացքում Չավուշօղլունը անդրադարձել է Հայաստան-Ադրբեջան և Հայաստան-Թուրքիա գործընթացներին։ Թուրքիայի արտգործնախարարը շեշտել է, որ Ղարաբաղյան վերջին պատերազմից և Ադրբեջանի հաղթանակից հետո Կովկասյան տարածաշրջանում մնայուն խաղաղության և կայունության կարևոր հնարավորություն է ստեղծվել և դրա համար անհրաժեշտ է բոլորի աջակցությունը։ Թե Թուրքիայի, թե Հայաստանի և թե Ադրբեջանի ու Հայաստանի միջև երկխոսություն է ընթանում։ Աշխատանքները շարունակվում են, մասնավորապես համապարփակ խաղաղության պայմանագրի համար բանակցություններ են ընթանում։ Անհրաժեշտ է, որ այս ամենին աջակցենք, ասել է Չավուշօղլուն։ Ֆրանսիայի արտգործնախարարն էլ դրական է արձագանքել թուրք գործընկերոջ դիտարկումներին, ասելով, որ տարածաշրջանում շատ լավ դրական միջավայր է ձևավորվում։ Թուրքիայի և Հայաստանի միջև երկխոսությունը ավելանում է, իսկ դա շատ դրական է։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հեռախոսազրույց է ունեցել Մեծ Հնագների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրոպայի հարցերի Եվրասիայի հարցերով օգնական Քերեն Դոնֆրիդի հետ, մտքեր փոխանակել տարածաշրջանում տիրող իրավիճակի, այդ թվում հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերի և երկկողմ օրակարգի հարցերի շուրջ։ Բայրամովը ներկայացրել է Բրյուսելում կայացած հանդիպման մանրամասները, նշել, թե հանդիպման արդյունքներով արտգործնախարարներին հանձնարարվել է պատրաստել խաղաղության պայմանագրի նախագծի տեքստերը և հայտարարել է, որ Ադրբեջանը պատրաստ է դրան։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե առաջիկայում ավելի կուժեղացնեն զինված ուժերը և պաշտպան ունակությունը։ Ադրբեջանական 4-րդ միջազգային պաշտպանական ցուցահանդեսին նա նշել է, թե առանձնահատուկ նշանակություն է տալիս իր զինված ուժերի մարտունակության բարձրացմանը և նյութատեխնիկական բազայի ամրապնդմանը։ Ադրբեջանի պաշտպանական արդյունաբերության նախարար Մադադ Գուլիևը հայտարարել է, որ պատրաստվում են սպառազինության ձեռքբերման մասին նոր պայմանագրեր կնքել Անկարայի և Թել Ավիվի հետ։ Վրաստանի իշխանությունները մտադիր են պարտադիր վիզային ռեժիմ սահմանել օտարերկրյա քաղաքացիների համար, որոնք երկիր են ժամանում երկար ժամկետով։ Պայմանն առայժմ չի տարածվում Ռուսաստանի Բելարուսի քաղաքացիների վրա։ Օրինագիծը կառավարությունը ուղարկել է խորհրդարան, պատգամավորներն այն կքննարկեն աշնանային նստաշրջանում։ Իսկ Իրանը, Ադրբեջանը և Ռուսաստանը կքննարկեն համագործակցությունը Հյուսիս հարավ տրանսպորտային միջանցքի շրջանակներում։ Այս մասին հայտարարել է Իրանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանին, նշելով, որ 3 երկրների ներկայացուցիչների հանդիպումը կկայանա հաջորդ շաբաթ Բաքվում։ Միջազգային լրահոսը Մայք Շնչով։ Ռուսաստանը միլիոնավոր հրետանային արկեր և հրթիռներ է գնում Հյուսիսային Կորեայից, վկայակոչելով հետախուզության տվյալները, հայտնում է The New York Times պարբերականը։ Ըստ ամերիկյան կառավարության պաշտոնյաների, սա ցույց է տալիս, որ Ռուսաստանի դեմ սահմանված միջազգային պատժամիջոցները սկսել են իրենց ազդեցությունը թողնել, նվազեցնելով Մոսկվայի կարողությունները մարտի դաշտում։
Ավելի վաղ հայտներ դարձել, որ Ռուսաստանն իրանական արտադրության անօթաչու թռչող սարքեր է օգտագործում պատերազմում։ Այդ անօթաչուները ըստ ամերիկացի պաշտոնյաների տեխնիկական խնդիրներ են ունենում, բազմաթիվ խափանումներ են արձանագրվել։ Թուրքիայի զինված ուժերի փաստացի օկուպացման տակ գտնվող Սիրիայի Աֆրին նահանգում Անկարայի աջակցությունը վայելող զինյալները զբաղված են պատմական հուշարձանների գողությամբ, որոնք հետագայում վաճառում են Սև շուկայում։ Սիրիայում հակամարտող կողմերի հաշտեցման ռուսական կենտրոնի հայտարարության մեջ նշվում է, որ Աֆրինում անօրինական պեղումներ են իրականացվում, որի ընթացքում հայտնաբերվում են պատմամշակութային արժեքավոր գտածոներ, հնագույն իրեր, որոնք հետագայում ուղարկվում են Թուրքիա Սև շուկայում վերավաճառվելու նպատակով։ Իսրայելի կառավարությունը հավանություն է տվել Թուրքիայի հետ ավիացիոն համաձայնագրին։ Պայմանագրի համաձայն իսրայելական ինքնաթիռները կկարողանան վայրեջք կատարել Ստամբուլում եւ Թուրքիայի այլ կետերում եւ թռիչք կատարել այնտեղից։ Իսրայելի վարչապետ Յայիր Լապիդը ողջունել է գործարքը եւ ասել հաջորդ քայլը դեսպանների նշանակումն է, ավելել է նա։ Անցյալ ամիս երկու երկրները պայմանավորվել էին վերականգնել դիվանագիտական հարաբերությունները դեսպաններ նշանակելով։ Հունաստանը քննադատել է Թուրքիայի ագրեսիվ հրետորաբանությունն ու սպառնալիքները, որոնք հիշեցնում են հունիներին 1922 թվականին Փոքր Ասիայում տեղի ունեցած աղետի մասին։ Այս ֆոնին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարում է, թե թուրքական ուժերը մեկ գիշերվա ընթացքում կարող են ներխուժել Հունաստան։ Ուկրաինան պատերազմի սկզբից մինչ օրս իր վնասը գնահատում է 326 միլիարդ դոլար։ Վարչապետ Դենիս Շմիհալի խոսքով այդ գումարն ուղղակի ֆիզիկական վնաս է, որը Ուկրաինայի կառավարությունը կարողացել է ճշտել համաշխարհային բանկի փորձագետների հետ։ Իսկ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին համոզված է, որ ռուսական օկուպացիոն բանակը ի վերջո կփախչի Ուկրաինայից առանց փրկության հույսի։ Այս մասին պետության ղեկավարը ասել է ուկրաինացիներին ուղված երեկոյան ուղերձում։ Խերսոնում Անտոնովսկի կամուրջը շարքից դուրս է եկել Ուկրաինայի զինված ուժերի մշտական հրետակոծությունների հետևանքով եւ դրա վրայով անցնելը անհնար է դարձել։ Այս մասին ասել է Խերսոնի շրջանի վարչակազմի ղեկավարի տեղակալ Կիրիլ Ստրեմուսովը։ Նա անդգծել է, որ ուկրաինացի զինվորականները հարվածներ են հասցնում նաեւ նավերին, ինչպես նաեւ այլ քաղաքացիական ենթակառուցվածքներին Խերսոնում եւ տարածաշրջանում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 50,100 ռուս զինվորի։ Ոչնչացվել է 2087 տանկ, 4448 զրահամեքենա, 1167 հրետանային համակարգ, համազարգային կրակի 294, հակաօդային պաշտպանության 156 համակարգեր, 236 ինքնաթիռ եւ 206 ուղաթիռ։ Այսքանն ենք նախատեսել այս ժամի համար, եթերը կշարունակի իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանը, մնացեք առաջինի հետ և վերջին լուրերը իմացեք առաջինի, իսկ դրա համար չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր աճին։